наш акцент. Խնդիրը հետևյալի մեջ է. Նույն երևույթի նկատմամբ վերաբերմունքի տարբեր դոզաներ կան մարդկանց մոտ. Այն երիտասարդները, որ այսօր փողոց են դուրս եկել, այդ երիտասարդների մի զգալի հատվածը զուտ էմոցիոնալ բան կարող ասել, բայց ուսանողներն էլ դա չեն ուզում չարաշահել. Այդ տղաները պատերազմի մասին ոչ թե հերոսպրոֆեսիան ընդհատող տղաներով են դարբել, այլ իրենք ընդեղ են եղել. Եվ շատերի տղաներից, հիմա խոսում են իրենց այն ընկերների մասին, որոնք որ պիտի փողոցում լինեին, բայց դրամանում են. Այս իմաստով բնականաբար ազգայինի նկատմամբ ցանկացած դոտընձգություն շատ սուր է ընկալվում հատկապես այդ երիտասարդների կողմից և ցանկացած անարդարություն առաջին պետության ազգի արժանապատվության հարվածով որևէ բան ինձ կողմից շատ սուր է ընկալվում և դա բնականա և ես համոզվածում եմ կուսակցության մասին չի խոսքը տեսակի մարդու տեսակի ու դաստիարակության արժեհամակարգի մասին է խոսքը որովհետև պարտությունը մի բան է երբ դու պարտվել ես դու են ինչ որ անում այսօրվա իշխանություն, դա պատմություն չի, դա ազգային արժանապատվության ոտնահարձվում, որովհետև ցանկացած պատմությունից հետո դու կարող ես էլի քնոջ ուժ գտնել ու դրա հետևանքները չես զգացնել, բայց արժանապատվության դեմ ցանկացած քայլ, նսեմացման դեմ ցանկացած քայլ, ընդ որում շարունակական, դա բնականաբար գրեթ այլ ազգական կստանում։ Ինչ վերաբերում է դաշնակցության արժույթ միավորում է չմիավորվել, այդ չի դաշնակության շուրջ միավորվել, պետք է միավորվել այն գաղափարի շուրջ, որի դրոշակակիր ասել կամ ակտիվ մասնակիցներից մեկը դաշնակցությաննա կամ դաշնակցական երիտասարդներն է։ Տեսեք, ես մեջբերումը Վիկտոր Հյուգոյի միշտ սիրել ընթերցում աշխարհի բոլոր բանակներից ամենահզորային գաղափարն է, որի ժամանակ է եկել։ Այն գաղափարը, որ այսօր տիրապետում է հասարակության մի ստվար զանգվածի մեջ, ազգային պետություն ունենալու, ազգային արժեքները դավանելու, այս ծանր հարվածից հետո արժանապատվային ոտքի կանգնելու, ապան այս սեղմած նորից ուժեղ պետություն ուժեղ հասարակություն սարքելու, իսկ թվում է, որ գաղափարը պետք է միավորի և շատ ավելի միավորող պոտենցիալ նման գաղափարը կարող ունենա ազգային պետություն ունենալու որպես տեսակ, կեսաբանական տեսակ չեմ ասում, այլ որպես ազգ գոյատևելու, զարգանալու ու ենթակայունությամբ ապրելու, որ մարդատուն ակառավարությունը իր երեխաների ու տղաների համար ինչ-որ մի բան անում, իր հաջորդներին համար այդ վստահությունը վերականգնել, որ այն ինչ դու անում ես նաև սերունդների համար ես անում, քո տեսակի շարունակության իմաստով ինձ թվում է, որ այդ գաղափարը միավորող շատ մեծ ներուժ ունի, ուղղակի պետք է երևի թե բոլոր քաղաքական ուժերը ալային կարծիքի վրա ազդելու պոտենցիալ ունեցող անհատները, ինձ թվում է, այստեղ շատ մեծ անելիք ունեն դուրս գալ այսօրվա շատ ու շատ արհեստականորեն առաջացած դիսկուսիաներից ու մտածել մի ավելի կարևոր բանի մասին, որտեղ որ ես ու Վահինի արդեն ոչ թե կմրցակցենք ելնելով մեր գաղափարական քաղաքական պայմանագրի մասին դիրքորոշումներից, այլ համագործակցենք անհրաժեշտ պետության շարունակը։ Իսկ թվում է գաղափարը շատ աստիճանաբար իր տեղը գտնում ու այստեղ ինձ թվում է երկով իրոք մտահոգված մարդիկ ավելի շատ շեշտադրում պետք է անեն դրա վրա ու ես համոզված եմ Վահինի ասածը շատ կարևոր նշանակություն ունեցող մեջը պոտենցիալ ունեցող երևույթը դա երկխոսություն սկսելն է բոլորին մարդկանց միջև, ովքեր ասելիք ունեն։ Դե ինչ կա, հայի ողների մեջ երկխոսություն չի կարող լինի, իար հարվածողների մեջ երկխոսություն չի կարող լինի, նույնիսկ երբեմն երկխոսություն շատ դժվար է իար քննադատողների մեջ, բայց եթե բոլորս ունենք մեկ ընդհանուր շայի շուրջ անկեսխոսակցությունն ու երկրի ճանապարհը քննադատի ու ստումա լուծում է պետելա, դա այլ նկատում էի, որ այսօրվա մեր առային ճգնաժամը թե մեր խնդիրների աղբյուրնա, բայց նաև երկն է հետ է տեղը, այդ ճգնաժամը աղտարելու ենք, այդ ճգնաժամը որ աղտարվի, արտահերտով թե հերթական հնդրություններով այս չարիքից ազատելու ժամերի խնդիրը։
Sărăniam. Nu Papa, o seamă.